Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, աշխարհասփյուռ հայություն։ Շանթի եթերում դիրքերում հաղորդաշարն է։ Որպես կանոն մեր հաղորդումները մենք սկսում ենք հենց դիրքերից։ Խոսում այդ օրվա իրավիճակի, սահմանապահող մեր տղաների, սպաների հետ, բայց այսօր մենք փորձում ենք մի փոքր բացառություն անել, չէ՞ որ այդ դիրքերը հենց այնպես չեն դրվել։ Ամեն մի ազատագրված դիրք, ամեն մի ազատագրված քառակուսի մետր գողված է մեր հերոսների, մեր նահատակների, մեր ազատամարտիկների արյունով։ Այսօրվա մի փոքրիկ օրինակով մենք փորձենք պատմել դիրքերից մեկի պատմությունը։ Ճարտար գյուղն է, հիմա նա ունի քաղաքի կարգավիճակ։ Ճարտարը ազատագրական պայքարի ժամանակ, արցախյան պատերազմի ժամանակ տվել է 164 զոհ, որոնցից 7-ը տվել է մի օրում պատերազմի ավարտից, այսինքն զինադադարի կրքումից ընդամենը 3 ամիս առաջ, 1994 թվականի հունվարի 27-ին Ճարտար գյուղից 7 հոգի, 7 զինվոր, 7 մարտիկներ զոհվեցին, որոնցից 2-ը եղբայրներ են, որ զոհվեցին նույն օրում։ Այդ եղբայրներից մեկի անունով հենց անվանակոչվել է այս դպրոցը՝ Հարությունյան Հովիկը, ով գումարտակի հրամանատարն էր։ Նրա եղբայրը Գենադին զոհվեց Հովիկից ընդամենը մի քանի ժամ առաջ։ Գենադին, տեսնելով, որ իր ընկերներից հրայրը վիրավորվել է, իր մյուս ընկերոջ Արտավազդի հետ շտապում են դեպի Խրամատ օգնելու վիրավորին դուրս բերելու, և երեքով էլ զոհվում են հենց վիրավորին դուրս բերելու պահին։ Հովիկը, տեսնելով, որ իր եղբայրը զոհվեց, բայց հասկանալով, որ հրամանատարը իրավունք չունի մարտի ժամանակ ընկճվելու, ուղղակի համբուրում է զոհված եղբոր ճակատը, ճանապարհում նրա դին տուն, իսկ ինքը շարունակում մարտը և գրոհում բարձունքը։ Շատ կարևորագույն բարձունք, որ այսօր էլ մինչև այսօր մեր ձեռքում գտնվելով կարևորագույն դեր է խաղում մարտունու պաշտպանական շրջանում։ Հովիկին հաջողում է գրավել բարձունքը, և վերջի պահին մարտի ինքը նույնպես զոհվում է շնամու կրակոցից։ Այդ բարձունքը այսօր շարունակում են պահել մեր տղաները, այսինքն շարունակում են մեր զոհված տղաների գործը։ Եվ հասկանալով, թե ինչպիսի գնով է այդ բարձունքը հասել մեր տղաներին, և ցանկացած բարձունք և ցանկացած քառակուսի մետր մեր ազատագրված հայրենիքի, մեր տղաները իրենց գործը կատարում են գերազանց։ Տղեքս դեր էլ մնում գոհար մայրիկ, ես իրաց հարգներ։ Հանդե բայր հարս չուսամ սող ամուսնաց հզարյան։ Հա։ Ստղը լալի քոնի իսնի բայր։ Գենոն էր համուսնացած։ Հա, գենոն էր համուսնացած։ Լի պավոր հովի կացում մալը, որ ասում հով սանա հովի կտրի քանում։ Սնվալը մեկ 22 տարեկան տղասանցանի մարը դագին, դագին։ Ես մս կեպ հտկյամա։ Նկարն էր նա։ Մարտական խաչա։ Էսի որ մեկնա։ Էսի երախտագիտությունն ա, չէ։ Բայց ի՞նչն ա։ Էս ա մարտական խաչը։ Կասեք ամսաթիվը եւ թվականը։ Ի՞նչ։ Որ ամսաթիվն ու թվականը իրա։ Քյուր։ Տղեկի զոհվելու։ Հա, մեր 6 մասը, հունվարի 27, 94 թվականը։ Հունվարի 27։ 94 թվականի հունվարի 27-ին։ Համարյա բան չէ մնացել, էլի։ Այնի բա բան չէ մնացել, պատերազմի վերջն էր։ Պատերազմի վերջը։ Հովիկը հրամանատարն էր, հա։ Հա, գումարտակի հրամանատարը։ Գումարտակի հրամանատարը Հովիկն էր, Գենան էլ իր մոտ էր ծառայում։ Ո՞րտեղ էր իր մոտ։ Գենան էլ բաներ, մտակարարող էր։ Եկան երկար։ Հա։ Մտակարարող մեր կարգապահության բաժնի։ Հետո չափոստը։ Հա։ Ասում շնորհակալական գիր բանտական առաջին այսին։ Ինչքան ես իմացա, իրանք Գենոն դիրքերը պահելուց ա լինում, որ ընկերներից մեկը վիրավորվում ա։ Քանի զոհ եղավ այդ օրը ճարտարի։ 7։ 7 զոհ եղան։ Այդ բարձունքը, որ գրավեց Հովիկը իր ընկերներով, որ գրավեցին,
Միչև հիմա մեր ձեռքում է որտեղ հենց դիրքերն է, որ ձեր արդեն երրորդ տղան։ Հա, այդտեղ էլ էտա։ Սաշիկն էլ ծառայում է Ալեքսանդրը, հա։ Հա։ Սաշիկն էլ ծառայում Ալեքսանդրը։ Ու այդ պոստերը արդեն քանի տարի է փաստորեն պահում։ Հա, 24 տարի է, 20 քանի տարի է։ Իսկ պատերազմի ժամանակ ձեր երեք տղաներն էլ ստեղ էին։ Երեք տղաներն էլ, հա, ստեղ էին։ Բնա Սաշկը վիրավորվեց։ Հա, Սաշկը։ Երկից վիրավորվել է։ Գնաց։ Մեկը վիրավորվեց, երկուսը զոհվեց։ Գոհար մայրիկ, ես չեմ ուզում շատ ևս մի անգամ ծանրացնել այդ օրը հիշելով, իհարկե։ Ինքս հասկանում եմ այդ անտանելի վիշտը, որ երկու որդիներին իրանք առաջնեկն էր քո և երկրորդ որդի։ Երեք որդի ունեք, մի աղջիկ, հա։ Հա, բայց ձեր հպարտությամբ կարող եմ ասել, որ ձեր որդիների գործը շարունակում են հազարավոր մայրերի որդիներ, այսօր այդ դիրքերը անսասան պահելով, դա հենց Հովիկի, Գենայի և մնացած իրենց հինգ ընկերների պատիվն են պահում, որ այդ դիրքերը մեր տղաները պահում են և ձեր երրորդ տղան է Սաշիկը այսօր այնտեղ փաստորեն արդեն քանի տարի է ծառայում։ Կռվից հետո ծառայում է։ Կռվից առաջ էլ ինքը ծառայի ինչ-որ։ Մի հետաքրքիր պատմություն ինձ պատմեցիք, կուզեմ, որ ձեր թոռնիկը Գենա, Սաշիկի տղան, 3 տարեկանում երրորդ հարկից ընկնում է։ Երբ որ հիվանդանոց եք գնում, այդ պատմությունն եմ ուզում պատմել։ Հա, ես որ հիվանդանոց եք գնում, դես էլ ինչպես միշտ խելագար, բայց այս խոխած մաննանա։ Հա։ Հուսնում ենք ընդեր դոկտոր Աղաբեգյան ունի, կյամաստեր ես պետք կարմ պրծում, ասում հայ պանսցրեք հիվանդանոց, մարդունա հիվանդանոց։ Հա։ Հուսնում Պապ, ես որ ուզի եմ թավեր ինգ եմ, սիրելի Հովիկավիս եկանա, ձերքը էր տակ եմ պահալ, ես վեր եմ ընգալ, իմ Հովիկավիս եմ կյանք սպրկալ, որ տոնակյամ արդեն դե ավուշու հակազբել, սա իմ Հովիկավիս, ես էի ձերքը էր տակ երեք տարեկան երեխան, որ ընկնում է երրորդ հարկից, ինքը պատմում է հիվանդանոցում, որ ներքևում իր հովիկ ձեռքերը պահել է, որ պապուկ ընդունի, հա։ 94 թվի հունվարի 27-ին ես երկու հերոս տղեկս կուցրել եմ, բայց Հարությունյանների ընտանիքը ունի մի զենք, որի անունն է հպարտություն, ես հպարտում բերին, տունալըմ, սնալըմ այդ տիսի, դաստիրակալ մետ տիսակի տղաններ, թեկուս նրանց սորկ չկան, բայց նրանց ամեն ինչ պես, ինչպես մամուսնուն հետ կանում պայքարինքի, այդ ցավը, այդ դերդ էլ է, հպարտում ես, որ դի տղեք եմ բերան, դի տղեք եմ դաստիրակալ։ Ամբողջ ազգնա հպարտ, որ դուք տենց։ Հա, սնա դաստիրակալի հպարտության, 22 տարի հպարտության զենքը մրձում ավել։ Շնորհակալ եմ Գոհար մայրիկ, ձեր նման մայրերը, որ իրենց որդիներին հայրենիքին նվիրում են, ձերքին բերում մի ամբողջ ազգի տղաները դառնում են ձեր որդիները, իմացեք, որ այդ տղերքը, որ կանգնած են այսօր սահմանին, հենց ձեր որդիներն են, հենց Հովիկներն են ու Գենաներն են։ Շնորհակալ ենք ձեր ինձ ամբողջ։ Որ պուլ չգայել ապարանք, խաղաղ մնա, ամեն երդիկ, մենք են աստի մին մած կաբուլինք ակարոգ իրան զոհի նուման չեն կան նրանք, մուկ գրյալ էտ, տղծ գրյալ էտ, կպերին իրա, տապանակ հարը իրա, ընկան նրանք որպես մարդիկ, որ պուլ
Aprilian paterazmi օրերին Թշնամին անցել էր հարձակման սահմանի ողջ երկանքով։ Իհարկե Մարտունի շրջանը բացառություն չէր կազմում, սակայն ինչպես գիտեք, այստեղ նրանք ոչ մի հաջողության չհասան, նույնիսկ չեն կարողացել լավ մոտենալ մեր դիրքերին, եւ իհարկե ինչպես հատուկ է մեր ստոր Թշնամուն, նրանք անցել են ռմբակոծության մեր քաղաքացիական ուրեմն շենքերը, դպրոցները եւ ցավոք սրտի Մարտունի շրջանի ներքին ճարտարի Զորավան միջնակարգ դպրոց հաճախող երեխաներից Վաղարշակ Գրիգորյանը, Վաղարշակ Թաթուլի Գրիգորյանը 12 տարեկան զոհվեց հենց այստեղ, հետքերը դեռ մնում են արկի պայթունի, դպրոցը արդեն վերանորոգում են, սարքում են այդ արկի հարվածի հետքերը վերացնում են եւ իհարկե սա էլ կվերացնեն, չի հաջողվել Թշնամուն այստեղ որևէ ձև ընկճել, երեխաները ինչպես տեսնում եք եւ լսում եք խաղում են, ուրախ ապրում են իրենց կյանքով եւ մեր տղաներն էլ վստահ կանգնած պաշտպանում են իրենց հայրենիք։ Այ եւ մենք եկանք, հասանք այն դիրքերը, այն բարձունքը, որի ազատագրման համար էլ զոհվեցին մեր 7 հերոս ճարտարեցիները, որոնց թվում էին նաև այսօրվա մեր հաղորդման հերոսները, Հարությունյան եղբայրները, Հովիկը եւ Գենադին։ Այստեղ ես զրուցում եմ նրանց հարազատ եղբոր, ով նույնպես այն ժամանակ մասնակցել է մարտերին, ազատագրական պայքարին, Ալեքսանդր Հարությունյանի հետ, մայոր Հարությունյանի հետ, ով արդեն 24 տարի է նույն դիրքերում ծառայում է եւ պաշտպանում է իր եղբայրների արյունով ազատագրված դիրքերը, եւ նրա մարտական ընկերներից մեկի Լեռնիկ Աղաբեկյանի հետ, ով նույնպես մասնակցել է այդ մարտերին, եւ ումից էլ ես կփորձեմ իմանալ մանրամասները այս բարձունքի ազատագրման։ Ալեքսանդր, առաջինը կուզեմ ձեզ դիմեմ, պարոն մայոր, այ դուք գտնում եք այն վայրում, որի ազատագրման համար ձեր երկու եղբայրները նույն օրվա մեջ զոհվեցին, այ ուզում եմ ձեր զգացմունքների մասին խոսեք եւ ընդհանուր ծառայության մասին, ինչպես է այստեղ ընդհանուր ծառայությունը, ինչպիսի իրավիճակում են մեր դիրքերը այստեղ։ Կոնկրետ այս պահի դուրսությամբ քարորիա պատերազմից հետո
Հայմատական շատ խաղա։ Ես հպարտ եմ հիմա, որ կանած եմ իմ եղբորս ազատագրած բարձունքում, ու ես վստահ եմ, որ այսօրվա մեր զինվորները 1000 անգամ ավելի իրանք վստահ են կանած այս դիրքերում, որտեվ իրանք այն ժամանակվա մեր իմացածից անգամ 1000 անգամ շատ գիտեն։ Ուսուցանվել են, հիմա մեր զինվորը պատրաստա բոլոր ոտնձգությունները հակառակորդի հետ մղել։ Այ, դուք այդ օրը մասնակցել եք մարտին։ Գիտեք ոնց, ես մեր վաշտի այդ վաղթ 3 դասակ էր բաժանված, ես հերթափոխում էի, այսինքն ստում էի, հանգստի ժամը, հանգստի օրս էր, հետո բոթը լսեցինք, արդեն եղբորս, մեծ եղբորս բոթը լսեցինք, հետո արդեն ցավող սրտի 2-րդ եղբորս։ Ժամերի տարբերությունը։ Ժամ 2 ժամվա, 2-3 ժամվա, առավոտ գենո եղբորս բերին, կեսօրին էլ հորիկ եղբորս։ Կեսօրին արդեն բարձունքը ազատագրված էր։ Կեսօրին արդեն բարձունքը ազատագրված էր, արդեն մեր ձեռն էր, ցավոք։ Ու այն առվանից ոչ մի անգամ այս բարձունքը շամի չկար։ Ոչ մի անգամ։ Լեռնին ջան, դու մասնակցել ես, գիտեմ, որ այդ մարտին կոնգրեսին։ Ոչ միակ մասնակցել եմ, այլ հույքի ամիջական մարտական ընկերներ, մանկական, մարտական, սարքյան կնես միասին ենք եղել։ Մի թվական ենք միասին ենք սովորել։ Ամեն ինչ միասին ենք սկսել, ոչ միասին ենք կազմավորել։ Ու այդպես այդ օրվա իրադրությունները մի քիչ ավելի մանրամասը կպատմեք ոնց էր։ Այս դիրքերը իրանցից շատ կարևոր նշանակություն ունեն։ Հատկապես մեր ոչ թե շրջանի համար, այլ ընդհանրապես Ղարաբաղի համար շատ կարևոր նշանակություններ։ Ո՞նց սկսվեց մարտը։ Գիտեմ, որ հարձակվել են ադրբեջանցիները։ Ոչ թե մենակ ադրբեջանցիները, այլ մոջախիդներ են, ես կարամասին մոջախիդներ են եղել։ Եվ տրանս նպատակը մենակ տրանս գործողությունը այն աղել, որպեսզի դիրքերը գրավեն ու թողեն, հետո դիրքերը պահելու են դիրքապահ իրանց զինվորները, էլի տրանս խնդիրը այն աղել, որպեսզի դիրքերը գրավեն։ Առավոտ ժամի 4:45 լուսադեմի կողմ, էլի մտել են դիրքերը, ինչ որ չափով ստացվել է իրանց մոտ, բայց հետո խնդիրը ստացանք, որպեսզի հակահարված տանք ու հետ գրավեն ազատագրենք։ Այո, հույգի գլխավորությամբ, քանի որ գումարտակերը մահատան է եղել հույգը, հակահարված տվինք, ճիշտ է, զոհեր տվեցինք, ցավոք սրտի շատ զոհեր, ծանր զոհեր էր։ Հովիկը իմացավ, որ իր ավագ եղբայրը զոհվել է։ Արդեն գիտեր, որ ծառայում է։ Ինքը գիտեր արդեն, որ հովիկը գիտեր, որ գինան արդեն զոհվել էր։ Ասպանդունից տեսել է, ճակատը համբյուրել է, ճամփուն է դրել, ոնց որ ասում են, ու հրաման առաջ ուզնացել։ Ճիշտ է, որ ինքը ընդհանուր զորքից մի 300 մետր էլ առաջ է։ Ինքը միշտ է եղել առաջ։ Հա։ Իր բանով ինքը միշտ տենց է եղել, էլի։ Իրանից առաջ, ոչ մեկը չկար առաջ լինել։ Երբ որ ինքը բարձացել էր, արդեն փաստորեն ազատագրել էր բարձունքը եւ հետեւից զորքերը հասնում են։ Ճիշտ է, ձեր կրակի հադեսա միասին, բայց ամիջական իրավանով էլ է, առաջի կրակոցը ինքն է ու նռնակցել է եւալի դիրքը գրավել է իրա։ Ու որ հասակ ինքը արդեն զովել է։ Ոչ թե արդեն, գիտեք ոնց է, կողքից, իրան կողքից է եղել խփած, այսինքն հրամատ է, այլ ոլորանի բան մտնում ես, իրան կողքից է եղել։ Ա դիպուկարի նման կրակել է։ Ոչ թե դիպուկարը, այլ կողքից հրաձիգը կրակել է, էլի։ Հա։ Միանգամից է։ Իսկ ադրբեջանցիները շատ են այդ մուջախիտները։ Մոտավորապես 13-15 հոգի արդեն դիակներ են։ Ինքն արդեն մենակ ինքը քան փառած է եղել։ Հա, մենակ ինքը 13 հոգի։ Հա, մենակ ինքը։ Ու զովել է հենց այդ 13 հոգուն։ Հենց ինքն էլ այդտեղ զովել է։ Հա, հասկանալի է։ Որից մնացել էին, էլի, լրիվ չեն։ Մնացածն էլ մենք ենք կարելի ասած։ Հա, ոչնչացրել։ Ու այդտեղ արդեն դիրքավորվել եք, ու այդտեղ դիրքավորվել եք, բան, այդ օրվանից մինչև հիմա այդ բարձունքը մայրս մոտա, մեր տղաները վստահ պահում են այդ դիրքերը։ Երևի ոչ թե երևի, այլ համոզված ասում են, որ հնարավոր չէ դա թուրքը նորից մտնի 2-րդ անգամ։ Հնարավոր չի։ Ալեքսանդր, այ երկու եղբորդ կորցրեցիր,
ես ձեր մայրիկի հետ այսօր զրուցեցի եւ նրա ապրումների մասին չեմ էլ ուզում պատկերացնել, նույն օրվա մեջ երկու տղաները զոհված, եւ հետո դու որոշում ես կայացնում, որ շարունակելու ես ու մինչեւ այսօր շարունակում ես էլի ծառայել առաջնագծում։ Այդ որոշման մեջ դեր խաղացել է քո եղբայրների զոհվելը, թե ուղղակի հենց ապրելով այստեղ ու այս հողը պաշտպանելով ես տեսնում քո ապագան, քո երեխաների ապագան, ո՞նց ես դու որոշումը կայացրել, որ մինչև այսօր ծառայում ես։ Գիտես Արշակ, եթե չէ ասի աղբերը զոհվել, այս դրա համար եմ չէ հիմա ծառայում, էդ էլ կա, բայց եթե այստեղ եմ ապրում, այս հողում եմ ապրում, ունեմ այստեղ սրբություն, գերեզման, սուրբ, ծնողն է տարիքով, երեխաներս արդեն այստեղ, ես ոչ կարամ այս հողերը թողնեմ գնամ։ Ու իմ միակ պատճառը, որ մնում եմ ու ծառայում եմ, այս Ղարաբաղը չթողնելու համար, ուրիշ բան չեմ տենում։ Մինչև որ այդ զինադադարի կնքումը փաստորեն այստեղ էլ հիմնականում դիրքային դենց կռիվներ բան, թեթևագի կռիվներ բանը եղել է, ոչ թե լրիվությամբ, բայց թեթևագի կռիվներ եղել է, բայց արդեն տղեկը միշտ էլ գլխավոր խնդիր եղել, այո, միշտ էլ պահել են, երթվել է, որ դիրքերը չեն տալու, քանի որ մեր տղաների արյունը, հերոս տղաների արյունը թափած, հնարավոր չէ դիրքերը նորից հետ տալ։ Միանգամ այս պոստերը գամբատը գալիս, ասում եմ, մամու տանոնը գոհար, ասում եմ, հա, ասում եմ, բա նախարարը ով ես գրանտը չի ավա։ Եկել է, որ նոր տարի շնորհավորի տողանցը, հա, ասելա գիտեք, ես բերթերի պետ, ես դիրքերի պիտի լավ պահենք, թե չէ գոհար դու ձերս չեք բրձելու։ Այսօր մենք գալիս էինք ճանապարհին մեր բարձունքներով, մեր լեռներով, եւ մոտավորապես մի 100 արծիվ տեսանք, տարբեր ուրեմն այսպես խմբերով պտտվում էին այդ բարձունքների վրա, ու այն տպավորությունն էր, որ այդ մեր այս ապրիլյան պատերազմի ժամանակվա զոհերի հոգիները ոնց որ այդ բարձունքները արծիների տեսքով պաշտպանեին, շատ իհարկե ազդեցիկ տեսարաներ, եւ ես հավատացած եմ, որ մեր տղաների հոգիները հիմա էլ մեր զինվորների բարձունքներում են, իհարկե մեր բարձունքներում կանգնած մեր տղերքի հետ պահում են մեր դիրքերը։ Շնորհակալություն, իհարկե անփորձանք ծառայություն ձեզ, գիտեմ, որ դուք արդեն չեք ծառայում, բայց գիտեմ, որ ապրիլյան պատերազմը ամբողջ եղել է դիրքերում, ծառայում չենք, ու պարտադի չէ, որ պիտի ծառայություն լինի, եթե պետքա ծառայություն ունենք, այն միշտ պատրաստ են։ Շնորհակալություն։Դանիել ջան, ասես, ինչքան ժամանակվա ծառայող ես։ 21 ամսվա ծառայող եմ։ Հա, արդեն եկել է տուն գնալու ժամանակ, էլի համարը։ Ո՞նց է անցնում ծառայությունը։ Շատ լավ, ծառայությունը շատ լավ անցնում, արդեն հարմարվել ենք, ամեն ինչ համերը գիտենք էս դիրքերի մասին, ծառայության մասին։ Հա, ո՞նց է իրան պահում հակառակորդը այստեղ, էս ապրիլյան պատերազմի ժամանակ ստեղ էս եղել փաստորեն։ Ո՞նց էր կոնկրետ էս դիրքերում կար ակտիվություն իրանք։ Շատ քիչ ակտիվություն կար, որտեղ ավելի նպաստավոր դիրքեր են այս դիրքերը, հա, ավելի շատ բարձր են հակառակորդից, հա, ու հերո ենք էլ իրանցից, հա, դրա համար շատ ասիվ էր իրանք պահում, ասիվ են իրանք պահում։ Գիտեք ես դիրքերի պատմությունը։ Այս դիրքերի պատմությունը գիտեմ, մեր սպաններից մեկի երկու եղբայրներ են այս դիրքում զոհվել, հա, Հովիկ և Գենադի Հարությունյանները, հա, և նա միայնակ էս մեր կողքի բլուրը գրավելով, 13 հոգուս սպանելով գրավել այդ բլուրը, Հա, պատմությունը գիտես փաստորեն։ Գիտում։ Հա, այ դու գնում ես տուն որպես ավակ սերունդ, գիտեմ, որ հետի ծառայողը նորակոչիկ է, այսպես եթե ասենք առաջի անգամ է դիրքեր բարձանում, ինչ ես փոխանցում իրանց, ո՞նց ես փոխանցում իրանց, քո գիտելիքները բանը, ո՞նց ես իրանց այդ ամեն ինչը սովորացնելու, չէ՞ որ քեզից է կախված, թե ինքը քեզից հետո ո՞նց է պահելու այս դիրքերը։ Ազատ ժամանակ շատ եմ զրուցում նրա հետ, սովորացնում եմ այս դիրքերը, թե գիշերային ծառայությունը ավելի լավ է ո՞նց իրականացնի, դիտարկումները ավելի ո՞նց իրականացնի, որ ավելի ապահով լինի։ Հա, հասկանալի է։ Իսկ գիշերային տեսանելիության սարքերով բանով ապահոված եք այստեղ։ Ապահոված ենք, ունենք համ գիշերային տեսանելիության սարք, համ էլ գիշերային նշանոց, որով կարողանում ենք ջերմատեսիլ սարք ունենք, էլի, ջերմատեսիլ սարքով դիտարկել։ Հա, հասկանալի է, շատ լավ է, որ
tehnicapes apavatec. Iski ma vons ai rampam, hakarakorta, concret, canyorin. Ima, gitem, am bocce ore steren, caracor sunt de sețin, vaiz da, gitem, hakarakorta cer, da, sunt ghișo parapunctne, genum heru. Ians, zura vargeran, da, gitem, vom stera smiki ceru. Pe stiri chiar vrei, ca ce încăracum, eli? Manom, te sfârșesc, sunt am apes ce încăracum. Șat hangisten, ias. Șat hangisten este. Și aș nu avea ca să bari țara alțun, bari vera dar, și nu avea ca să sunt cu țara alțun, am avut țara ta. Și ar ca în calendariană, arăci anca medir, chiar barsa cel, iar arăci în herta pohne. Uzem vor ai cobarer vases, vonța țara alțun, medir, chiar arăci anca medir, barsa cel. Vahenul meu este ce-s vahenul, mai ești ghișera în jame, în himac, în acces, ci știa, ava când ghere, hete tabați. Ai, voi în ce zgum? Câțivița asem ară și încă de usăm noi că pulem ca aș de veți. Ite să hăpartițiune vor. Mânața sa el țara e ohmelit, șută e zbarsă, nu? Tircher. Vahci ăștia, ca bețe asta mai e, vahă. Ahtarelia. Mergi, discărăm, oamenii și normal la radatarii, hahtăm cine ca atunci. Și atunci ce încără acum, el e tent. Normal, nu am nimic. Din ce vechi zbavați în Spain? În Spain zbavați în mergi în nor, e ca scărțiri. În chiar ce s-o vreau să ne lov, chișerea în țara, ține vom stani. Ha, du nu ești, ară ce am cumpărat, du ești ară ce am cumpărat, ți da. Du, vă vorbesc, ava când e, vine să vă vreau să ne partea ca în ținut, te vom scale la țara, ținut anel. Acara corticul mișcă necat vie, ci știi el țara ținut ani. Ghișirea în țara ținut. Vonța? Sau normal la. Normal la, ha? Îți o urmezi? Ha. Ha? Tu râs Galisa? Ha, șat dava dirkerum, ori lava asnum, el nu mai încă. Aveți ara ca asnum este în geamănă. Da, geamănă că șuta este asnum, el e. Ești patrastfel, e zâmrană, artena oamenii nici unec, zermot. Mă, oamenii cerca. Ամեն ինչ էլ կա։ Նայում եմ ձեր մոտ այդքան էլ ծուրտ չի։ Այ մեզ հարց է հետաքրում։ Դուք հիմա ձեր այդ բուշտատ կոչվածը։ Ամեն ինչ ունենք, երբ որ գալիս ենք արդեն գիշերային ծառայության նոր ակնում ենք, որ հա, եթե ծուրտ է, այսինքն հակնում ենք։ Եթե ծուրտ չես, ավելի լավ է այսպես թեթև մեր համար։ Հա։ Հասկանալի է։ Եղա շնորհակալություն տղեկ ջան, ձեզ բարի ծառայություն, ամփորձանք։ Քեզ էլ որ ավակ ընկերոջիցդ լավ սովորի ամեն ինչը, որպեսի ավելի ապահով անցկացնես ծառայությունը։ Եվ այսպես ելի հայրենակիցներ, շատ սեղմ ժամանակում փորձեցինք պատմել մի դիրքի պատմություն։ Իհարկե բոլոր դիրքերը, ինչպես ես արդեն ասացի, ամեն քառակուսի մետրը մեր ազատագրված հողի ունի պատմություն։ Եվ ամեն մի քառակուսի մետրի համար մենք արյուն ենք թափել, մեր եղբայրները, մեր հայրերը, մեր ընկերները եւ արդեն մեր որդիները։ Իհարկե ցանկանում եմ, որ լինի խաղաղություն այս հողի վրա, որ վերջապես հայը իր հողի վրա կարողանա ազատ ապրել, շնչել, առանց ստիպված լինելու իր որդիներով, իր եղբայրներով իրենց զողությամբ պաշտպանելու մեր հայրենիքը։ Բայց քանի դեռ ունենք այսպիսի նենք հակառակորդ, որը ամեն կերպ փորձում է մեզ զրկել մեր իսկ հայրենիքից, մենք ստիպված ենք պաշտպանել մեր դիրքերը մեր երեխաների հետ միասին։ Եթերում դիրքերում հաղորդաշարն էր, մնացեք բարով, միջնոր հանդիպում։